Հայ պաշտպանության նախարարությունը հերքել է փետրվարի 14-ին եւ 15-ին զինված ուժերը կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի հյուսիսարևելյան եւ արևելյան հատվածներում տեղակայված ադրբեջանական մարտական դիրքերի ուղությամբ։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը փետրվարի 15-ին կրկին ապատեղեկատվություն է տարածել, կարդում ենք մեր պաշտպանական գերատեսչության հայտարարության մեջ։ Իրադրությունը հայ-ադրբեջանական սահմանին հարաբերականորեն կայուն է, վստահեցնում է նախարարությունը։